Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագիրը չի նշանակում, որ համաներում կստանան նրանք, որոնց մուտքը Ռուսաստան արգելվել է։ Ռուսաստանում միգրացիոն օրենսդրության խստացումից հետո ռիսկի խմբում հայտնվել են 180 000 հայաստանցիներ, 50-ից 60 000-ն առ այսօր չեն կարողանում կրկին մտնել Ռուսաստան։ Հարցը լուծելու համար Հայաստանի և Ռուսաստանի միգրացիոն ծառայությունները գործակցում են։ Յուրաքանչյուր օր մեր ծառայություն են դիմում 50-60 քաղաքացիներ։ Բացի այդ, մենք նաև ստանում ենք ուրեմն դիմումներ մարզպետարանների կողմից։ Ռուսաստանի տարածք մուտք գործելու արգելքի վերաբերյալ դիմումներն ու դրանց կից փաստաթղթերը Երևանում ընդունում է միգրացիոն ծառայությունը, իսկ մարզերում մարզպետարանները։ Քաղաքացին դիմումը ներկայացնելու համար չի վճարում ոչ մի փաստաթղթի համար։ Դիմումները ստանալուց հետո Հայաստանի միգրացիոն ծառայությունը փոխանցում է Ռուսաստանի գործընկերներին, որոնք ամեն մեկի պատմությունը առանձին ուսումնասիրելուց հետո կամ հանում են արգելքը, կամ մերժում դիմումը։ Անցած տարվա հունիսից մինչև փետրվար Ռուսաստանի Դաշնություն է ուղարկվել 3200 դիմում, դրական պատասխան է ստացել 22%-ը։ Հիմնական պատասխանը, որ նրանք բացասական ուրեմն պատասխանների թվում նշում են, որ հիմքեր չեն տեսել տվյալ անձի ուրեմն արգելանքը հանեն։ Լինում են նաև պատասխաններ, որ ասենք անձի վերաբերյալ արգելանքը դրված չի Ռուսաստանի միգրացիոն ծառայության կողմից։ ԵԱՏՄ պայմանագիրը Հայաստանից մեկնած աշխատանքային միգրանտների համար ավելի դյուրին պայմաններ է ստեղծում։ Բացի աշխատանքային պայմանագրից, Հայաստանի քաղաքացիներից այսուհետև այլ փաստաթուղթ չի պահանջվում, նույնիսկ այսպես կոչված պատենտ, բացի այդ քննություններ հանձնելու և առողջությանը վերաբերող հավաստագրերի կարիք չկա։ Ռուսաստանի Դաշնություն մուտք գործելուց միգրացիոն քարտի վրա այցելության նպատակը տողում պետք է նշեն աշխատանք։ Սա շատ կարևոր է, որ հետագայում ուրեմն վարչահարություն իրականացնելիս տեսնեն, որ մարդը մտադրվել էր հենց աշխատանք գալուց։ Աշխատանքային միգրանտները աշխատանքային պայմանագիր կարող են կնքել ոչ միայն իրավաբանական, այլև ֆիզիկական անձանց հետ։ Միգրանտները և նրանց ընտանիքի անդամները պայմանագիր կնքելուց հետո կարող են ցանկացած պահ և ցանկացած ժամկետով մուտք գործել Ռուսաստան և դուրս գալ։ Զորափարյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։